Ողջույն սիրելի ռադիո ընկերներ, Վեմ ռադիոյի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական թողարկումն է, տաղավարում Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն է։ Սիրելիներ, նախորդ անգամ մենք շարունակեցինք խոսել գայթակղության վերաբերյալ Տեր Իսուս Քրիստոսի պատգամներին, գայթակղություններից հեռու մնալու և գայթակղության պատճառ չլինելու վերաբերյալ իր ուսուցմանը անդրադարձանք, որից անմիջապես հետո խոսեցինք նաև հետաքրքրական մի հատվածի մասին, որտեղ նկարագրվում է, թե ինչպես Տեր Իսուս Քրիստոս Պետրոսին ուղարկում է ձուկ բռնելու և այդ ձկան բերանից երկդրամյան արծաթե դրամը հանելու, վճարելու տաճարի տուրքը, որ պիտի վճարեր յուրաքանչյուր չափահաս հրյա, և ուրեմն այդքանով ավարտեցինք նախորդ անգամվա մեր զրույցը։ Այսօր շարունակությունն ենք քննարկելու Մատթեոսի ավետարանի 18-րդ գլխի նախ 12-ից 14-րդ համարներն ենք կարդալու, որտեղ խոսվելու է կորուսյալ ոչխարի մասին, փոքրիկ հետաքրքրական մի առակ, որ պահվել է նաև Ղուկասի ավետարանում, այն տեղ է գտել 15-րդ գլխում, հրճակավոր այն գլխում, որտեղ որ պահպանված է նաև անարակ որդու վերադարձի մասին առակը։ Ուրեմն անարակ որդու առակի նախորդ հատվածը մեզ ներկայացնում կորած ոչխարի և կորած դրամի վերաբերյալ առակ պատմությունները։ Ուրեմն սկսենք կարդալ 18-րդ գլխի առաջին հատվածից։ Այս առակը քննարկելուց հետո, եթե ժամանակ ունենանք, կկարդանք նաև Մատթեոսի ավետարանի 18-րդ գլխի 15-ից 20 համարներում զետեղված մի հետաքրքիր դրվագի մասին, որ վերնագրված է անհիշաչարություն, այսպես է ավետարանը ներկայացնում, և որ միայն Մատթեոսի մոտ է պահված իրական։ Այժմ ընթերցենք 18-րդ գլխի 12-ից 14-րդ երեք այս համարները։ Ձեզ ինչպես է թվում, եթե մի մարդ 100 ոչխար ունենա և նրանցից մեկը մոլորվի, 99 ոչխարը լեռան վրա չի թողնի ու գնա որոնելու մոլորվածին, և եթե պատահի, որ այն գտնի, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե նրա վրա ավելի կուրախանա, քան 99-ի վրա, որ մոլորված չեն։ Այսպես իմ երկնավոր հոր կամքը չէ, որ այս փոքրիկներից մեկը կորչի։ Ուրեմն Մատթեոսի ավետարանում այս հատվածը նախորդ պատմության կոնտեքստում է ներկայացված, փոքրիկներից մեկին, մանուկներից մեկին, նորադարձներից մեկին չգայթակղելու կոնտեքստում ներկայացվում է կորուսյալ ոչխարի պատմությունը, բայց ես ուզում եմ ընթերցել նաև Ղուկասի ավետարանի 15-րդ գլխում ներկայացված տարբերակը և տեսնենք, թե այստեղ ինչ կոնտեքստի մեջ է։ Նախապես առաջին երկու համարների մեջ 15-րդ գլխի ասվում է հետևյալը, և բոլոր մաքսավորներն ու մեղավորները նրա մոտն էին, որպեսզի լսեն նրան։ Փարիսեցիներն ու օրենսգետները տարտանջում էին և ասում. «Ինչու է սա ընդունում մեղավորներին և ուտում նրանց հետ»։ Հիսուս նրանց այս առակն ասաց. «Ձեզնից ով է այն մարդը, որ երբ 100 ոչխար ունենա և կորցնի նրանցից մեկը, արոտավայրում չի թողնի 99-ին և չի գնա կորացի հետևից, մինչև որ այն գտնի, և երբ այն գտնի, կդնի այն իր ուսերի վրա խնդությամբ և կգնա տուն, կկանչի բարեկամներին և հարևաններին, նրանց կասի ուրախացեք ինձ հետ, որովհետև գտա իմ կորած ոչխարը»։ Ասում եմ ձեզ, որ այսպես ուրախություն կլինի երկնքում մի մեղավորի համար, որն ապաշխարում է, քան 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Ուրեմն կորած ոչխարի վերաբերյալ Ղուկասի ավետարանում մենք այս հատվածն ենք կարդում, բայց Ղուկասը նույն իրավիճակը մեկ այլ առակով է Քրիստոսի կողմից պատմված ներկայացնում, որտեղ որ ասվում է հետևյալը. «Կամ ով է այն կինը, որ երբ 10 դրամ ունենա և մի դրամ կորցնի, ճրախ չի վառի և չի ավլի տունը փութով,
ու չի փնտրի, մինչև որ գտնի։ Եվ երբ գտնի, կկանչի բարեկամներին և հարևաններին ու կասի. Ուրախացեք ինձ հետ, որովհետև գտա իմ կորցրած դրամը։ Ասում եմ ձեզ, Աստծո հրեշտակների առաջ այսպես ուրախություն կլինի մեկ մեղավորի համար, որն ապաշխարում է։ Ուրեմն, եթե նայենք Մատթեոս ավետարանիչը, կորուսյալ ոչխարի առակը ներկայացնում է մի միջավայրում, որտեղ որ առաջնահերթ աշակերտներն են իրեն շրջապատած, չի բացառվում, որ անշուշտ մաքսավորներ ու փարիսեցիները լինեին այնտեղ, և տարբեր մեղավորներ, բայց Մատթեոսը շեշտված ներկայացնում է, որ աշակերտները մոտեցան և վիճաբանություն կար, թե ով է մեծը երկնքի արքայության մեջ, որից հետո Քրիստոս պատասխանում է, որ ով որ չդառնա ու չլինի մանուկների նման երկնքի արքայությունը չի ժառանգի, որից հետո ներկայացնում է նաև այն, որ վայ նրան, ով որ կգայթակղեցնի այս փոքրիկներից մեկին, նրա համար ավելի լավ կլներ, որպեսզի էշի երկանաքարը վզից կախվեր և ծով ընկներ, և այլ և այլ, այդ գայթակությունների հատվածն է, փոքրիկներին զգուշավոր կերպով պաշտպանելու, պահպանելու վերաբերյալ հատվածն է, և սրան անմիջապես հաջորդում է կորուսյալ ոչխարի դրվագը, որտեղ որ պատկերը հետևյալն է, ինչպես էստեղ, այնպես էլ Ղուկասի մեջ, խոսվում է 100 ոչխարի մասին, որից եթե ընդամենը մեկը մոլորվել է, կորել է, բնական է համարվում Քրիստոսի ժամանակ, Քրիստոսի կողմից և հավանաբար նաև իրուն կնդիրների կողմից, նորմալ էր համարվում, որ պետք է հովիվը թողեր 99-ին արոտավայրում և գնար այն մեկի հետևից, և ասում է, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե նրա վրա ավելի կուրախանա, և երբ որ գտնի, ավելի կուրախանա այն մեկ կորացի վրա, քան այն 99-ի վրա, որ մոլորված չեն, և վերջում Քրիստոս ասում է, որ այսպես իմ երկնավոր հոր կամքը չէ, որ այս փոքրիկներից մեկը կորչի։ Էստեղ որևէ նորադարձի, որևէ հավատացյալի, եկեղեցու որևէ անդամի եկեղեցուց հեռանալու կամ Աստծուց հեռանալու վերաբերյալ է ընդհանուր թեման, այսինքն հոր կամքը չէ, Աստծո կամքը չէ, որ որևէ մեկը կորչի, և եթե որևէ մեկը մոլորվել է սխալված, շեղված ճանապարհի վրա, ապա հովիվը պարտավոր է գնալ այդ մեկի հետևից։ Մատթեոսի կոնտեքստը այս է, բայց Ղուկասի մոտ խնդիրը հետևյալն է։ Մաքսավորներ, մեղավորներ, մարդիկ, ովքեր որ ընդունված չէին, շրջապատել էին Տեր Իսուս Քրիստոսին։ Մատթեոսը աշակերտներին է առաջնային ներկայացնում, Ղուկասը մաքսավոր, մեղավորներ, անարգված և այսպես ասենք հարգանք չունեցող մարդկանց է ներկայացնում Քրիստոսին շրջապատած, ովքեր որ լսում էին, իսկ փարիսեցիներն ու օրենսգետները տրտընջում էին, և իրենց մտքում ասում էին, թե ինչու է սա ընդունում մեղավորներին և ուտում նրանց հետ, ու էստեղ է, որ Քրիստոս պատմում է կորած ոչխարի առակը և այն կնոջ առակը, որ 10 դրամ ուներ և մեկը կորել էր 9 թողած, այդ լամպը վառեց, ճրակ վառեց և ընկավ, ավլեց ամբողջ տունը, որպեսզի մեկը գտնի։ Այլ կերպ ասած, պարզ ասած, Մատթեոսի ավետարանում կարծես թե ամեն բան շեշտված կերպով ներկայացվում է աշակերտների պրիզմայով, աշակերտների ուղղությամբ, իսկ Ղուկասի մոտ ներկայացվում է Քրիստոսի ուղղությամբ։ Մատթեոսի մոտ հովիվները, աշակերտները իրենք էին պարտավոր հոգ տանելու, որ ոչ մեկ չկորչի, որ գայթակղության պատճառով 100-ից մեկը չմոլորվի, և մոլորվելու դեպքում էր իրենք պարտավոր էին գնալ այդ մեկին գտնելու համար, իսկ Մատթեոսի մոտ ներկայացվում է Տեր Իսուս Քրիստոսի գործունեության արդյունքում թեկուզ մեկ մոլորվածին հետ բերելու պատկերը, դրվագը, որովհետև Քրիստոս ինքն էր ընդունում մաքսավորներին, մեղավորներին, և կարծես այդ ընդունելությունը արդարացնելու համար է պատմում առակը։ Երկու դեպքն էլ անշուշտ ճշմարտացի են, և բնականաբար մենք չենք կարող հստակ ասել, թե ինչպիսի իրավիճակում է առակը պատմվել, հնարավոր է, որ Քրիստոս երկու տարբեր անգամներ պատմած լինի այս առակը, չի բացառվում, այսինքն ավետարանը մեզ տարածիորեն ամեն ինչ հստակ ժամանակագրական և տեղագրական ճշգրտությամբ չի ներկայացնում։ Ղուկասը ներկայացնում է իր խնդիրները հաշվի առնելով, իր ասելիքը նկատի ունենալով, իսկ Մատթեոս ավետարանչը ամեն բան խոսում է, ամեն բան ներկայացնում է հաշվի առնելով հատկապես հրեական միջավայրը, մի միջավայր, որտեղ որ օֆիսական օրենքը ամենաբարձր
արժեքն էր համարվում եւ որտեղ որ Քրիստոսին շարունակողները իրենք Մովսիսական կրոնի, Մովսիսական օրենքի ներկայացուցիչներ լինելով հանդերձ բազմաթիվ խնդիրներ ունեին։ Ինչպես կարող էին շարունակել քրիստոնեական կյանքը, ինչպես պիտի անեին, որ Մովսիսական օրենքը համապատասխանեցնեին, հակառակություն չգտնեին եւ այլն եւ այլն։ Բայց եթե դառնանք բուն առաքի իմաստին, մտքին, ուրեմն երկու կարևոր բան։ Առաջինը, այն որ բոլոր հովիվները, ճշմարիտ հովիվները պարտավոր են մեկ ոչխար կորցնելու դեպքում նույնիսկ թողնել 99-ին եւ գնալ այն մեկի հետևից։ 99-ին թողնել արոտավայրում, որտեղ համեմատաբար ավելի խաղաղ, ավելի հանգիստ պայմաններ էին։ Եթե մեկը չի տեսել, թե ինչպես է հովիվը ոչխարների իր հոտը տանում արածեցնելու արոտավայրում, ինչպես է տանում արածեցնելու լեռներում, որովհետև մենք գիտենք, որ նրանք, ովքեր որ հատկապես գյուղական համայնքներում ապրել են, եղել են, տատիկ, պապիկ են ունեցել, գնացել եկել են, միայն քաղաքային միջավայրում չեն ապրել, նրանք լավ գիտեն, որ ամառները հիմնականում ոչխարների հոտ կլինի, թե նախիր կլինի, տանում են դեպի լեռները, դեպի սարերը, որովհետև ամռան ընթացքում կենդանիներին, անասուններին տանը պահելը, գոմում պահելը շատ ավելի ծախսատար է, եւ երբ որ ամռանը հնարավորություն կա, թարմ խոտ կա, բնականաբար նախիրը քշում են եւ հոտը ոչխարների քշում են դեպի սարերը։ Եթե հաշվի առնենք աշխարհագրական տեղանքը, այն բոլոր վայրերի, որտեղ որ Տեր Իսուս Քրիստոս շրջում էր, քարոզում էր եւ այնտեղի մարդկանց տեսածը հաշվի առնենք, ուրեմն պիտի ասենք, որ Քարքարոտ էր հիմնականում իրենց ռելիեֆը, այսպես ասած, սարեր, զորեր, լեռներ, ժայռեր, ապարաժներ էին եւ շատ մեծ հնարավորություն չկար փարթամ բուսականություն գտնելու այս ոչխարների հոտը արածեցնելու համար։ Բայց ամեն դեպքում այլ հնար չունեին, ամռանը հոտերը հանում էին, տանում էին, քշում էին դեպի սարերը, դեպի լեռները, եւ շատ անգամ բացօթյա գոմեր էին պատրաստում, որոնք որ իրենցից այլ բան չէին ներկայացնում, քան փայտե տախտակներից կամ ծառի մեծ ճյուղերից պարիսպ կառուցելներ։ Այդպես էլ անում էին, եւ շատ անգամ հենց դուռ կոչվածը բաց էր մնում, եւ հովիվը ինքն էր դրան առաջ նստում կամ պարկում գիշերը նույնիսկ, եւ եթե քարանձավներ էին գտնում, քարանձավների մեջ էին պատսպարում իրենց հոտերին, քարանձավի դիմացը մուտքի մոտ հենց հովիվ ինքն էր պարկում։ Դրա համար է նաեւ որ Քրիստոս մեկ այլ տեղում Հովհանեսի ավետարանում ինքը իրեն անվանում է, ասում է՝ «Ես եմ դուռը»։ Այսինքն ոչ չի կարող մտնել ոչխարների փարախը, եթե ոչ միայն Տեր Իսուս Քրիստոսի միջոցով։ Ուրեմն գող ավազակ եթե գար, հովին պետք է նախ եւ առաջ հաղթահարել, այսպես ասենք, հովի արգելքը, նոր մտներ ներս։ Իսկ եթե իրենցից մեկներ թշնամի չէր, գողության համար չէր եկել, գել ու գազան չէր, հովիվ ինքը պիտի թողներ, որ ներս մտներ։ Ուրեմն այսպիսի բան կար, առհասարակ կային վարձկան հովիվներ եւ կային հովիվներ, ովքեր որ իրենց հոտերն էին տանում արածեցնելու, որպես կանոն, ինչպես հին աշխարհում, այդպես էլ հիմա վարձկան հովիվները այն ջերմությամբ, այն փաղաքշանքով, մտերմությամբ նույնիսկ կարող եմ ասել, չեն վերաբերվում ընտանի կենդանիներին, իրենց հոտի ոչխարներին, ինչպես որ հովիվը, որ իր սեփական հոտն է տանում արածեցնելու, վարձկանը ի վերջո գործ է անում, եւ շատ անգամ իր կյանքից ավելի թանկ չի այդ հոտի որևէ ոչխար, եւ ինքը ոչինչ չպիտի անի, կորել է, միգուցե գազաններն են տարել, միգուցե գայլերն են հոշոտել, միգուցե մի ձորում ընկել է, մի քարի ծերպից է, մի ժայռի ծերպից է գահավիժել։ Մեծ ամասամբ վարձկանները այդքան էլ բանի հետևից չէին ընկնում, այսպես ասած, իսկ նրանք, ովքեր որ սեփական հոտն էին տանում, իրենք շատ ավելի աչալուրջ էին եւ շատ ավելի ջերմեռանդ կերպով էին իրենց գործ անում։ Բայց ասեմ նաեւ ուրիշ մի բան, հրեաների մեջ սովորություն կար, որ ամեն մի թաղ, օրինակի համար 10 տնից, 20 տնից բաղկացած մի փոքրիկ թաղ իր բոլոր անասուններին, բոլոր ոչխարներին, ոչխարների հոտերը խառնում էր, մեկ էր դարձնում, և հերթապահությամբ ամեն անգամ այդ տներից մի հովիվ տանում էր արածեցնելու։ Եվ ուրեմն այսպիսի սովորություն կար, այն հովիվը, որը կորած ոչխար էր ունենում, այսինքն իր հերթապահության ժամանակ ոչխար էր կորչում, ինքը համարվում էր թույլ անկարող մեկը, պատվաբեր էր համարվում նույնիսկ
Եթե կարողանում էր հովիվը իր կորած ոչխարի թեկուզ հոշոտված բուրդը, կաշին, գանգը, ոսկորները բերել եւ ցույց տալ, որ այո, գայլը կամ մեկ այլ գիշատիչ կենթանի հարձակվել եւ տարել էին իմ հոտի անդամներից մեկին, բայց ես մինչեւ վերջ հետամուտ եղավ կարողացա գտնել ու բերել իմ ոչխարին։ Ուրեմն տղամարդկային էր համարվում, քաջ հովիվ համարվում էր այն հովիվը, ով կարողանում էր գտնել իր ոչխարին։ Եվ պատկերը կա, այդ շատ հայտնի նկարներ կան սրտաճմլիկ նույնիսկ տեսարաններով, երբ որ Քրիստոս է պատկերված, գառնուկը իր ուսերի վրա դրած, որովհետև շատ անգամ երկար ճանապարհ երբ որ անցնում էին հովիվները, երբ որ տեսնում էին, որ իրենց հոտի փոքրիկ անդամներից, գառնուկներից որոշները շատ էին հոգնած, այլևս չէին կարողանում իրենց տանել, այսպես ասած քայլել, իրենք գրկում էին, դնում էին իրենց ուսին, դնում էին իրենց պարանոցին և իրենք էին տանում հերթով մի կարճ հատված, մեկին էին տանում, հետո էին մյուսին էին տանում, այսինքն մտերմությունը այլ բնույթ էր կրում, այսինքն շատ ավելի ներքին կապ կա, այսպես կարող եմ ասել նույնիսկ, այ ես կարող եմ հիշել պարզապես կամ խորհուրդ տալ մեր ռադիոյում գնդիրներին ժամանակակից գրողներից մեկի աշխատությունը թերթելու, խոսքը Պաուլո Կոելյոյի Ալքիմիկոսի մասին է, որտեղ որ սկզբում ներկայացվում է Սանտիագոն, հերոսը, գեղարվեստական այդ գործի, և ներկայացվում է Սանտիագոյի և իր հոտի շփումը, այսպես ասած, հարաբերությունը, որտեղ որ կարդալով կարող ես տեսնել, թե ինչ ջերմություն կար հոտի բոլոր անդամներին, բոլոր ոչխարներին անուն առ անուն, որտեղ անուն ունեին, մեծամասամբ այդ կենդանիներին անուններ էին տալիս։ Հիմա մի կարևոր հանգամանք էլ, հա, քանի չեմ մոռացել, նայեցեք, լրիվ այլ է, երբ որ հովիվը հոտը պահում է մսացու իբրև, այսինքն միս ստանալու համար, և լրիվ այլ հոգեբանական իրավիճակ է ստեղծում, երբ որ հոտը պահում է առավելաբար դրանից բուրդ ստանալու համար։ Հիմա այս տարածաշրջանը, որտեղ Քրիստոս քարոզում էր, որտեղ ինքը իր գործներությունն էր ծավալում, այդտեղ այդ տարածաշրջանի գառների, ոչխարների, այսինքն հովիվների աշխատանքը մեծամասն ոչ թե վերջում միս ստանալու համար էր, այլ գլխավոր նպատակը բուրդ ստանալն էր։ Եթե բուրդ ստանալու համար է հոտը պահում, բնական է, որ ավելի երկար է շփումը, այսինքն 1-2 տարվա մեջ չի մորթելու գառանը, այնտեղ գառնուկներ կային, որ կարող էին շատ ավելի երկար ապրել, ոչխարներ կային, որ շատ ավելի երկար էին ապրում, ու այստեղ անուն առ անուն հովիվը ճանաչում էր։ Նույնն է նաև մեր իրականության մեջ, եթե մեր գյուղերի հովիվներին էլ հարցնեք, նույն պատկերն է, նույն իրականությունն է։ Հիշեք նաև Դավիթ թագավորի և Նաթան Մարգարեի հանդիպումը, Նաթան Մարգարեի պատմությունը, որ երբ որ ներկայացնում է առակով, թե մի մարդ մեկ հատ ոչխար ուներ, մի գառնուկ ուներ, որ իր տան սեղանից էր ուտում, իր տան անդամներից մեկի պես էր, և այս հարուստը, որ խելքից դուրս շատ ոչխարներ ու հոտեր ուներ կենդանիների, իր հյուրերին հյուրասիրելու համար գալիս է, և այս մինուճար գառնուկ ունեցող հարևանի գառնուկին վերցնում և տանում է, ինչ պիտի արվի, անշուշտ Դավիթն ասում է, որ այդպիսի մեկին պետք է սպանել։ Բնականաբար հիշում եք թագավորած գրքից, որ այդտեղ պատմությունը Դավիթի և Ուրիայի կնոջ Բերսաբեի մերձեցման մասին էր, Բերսաբեի պատճառով Ուրիային սպանության տանելու մահվան դատապարտելու վերաբերյալ էր։ Ինչևէ, բայց առակը ցույց է տալիս, որ այդ փորձառությունը կար։ Հիմա եթե ճշմարիտ հովի մասին խոսենք, արդեն իբրև քրիստոնեական համայնքի հովիվ, ուրեմն այն հովիվն է քաջ հովիվ, ով որ իր համայնքի յուրաքանչյուր անդամի համար պատրաստ է կյանքը տալու, ջանք, եռանդ, ուժ, կարողություն, ժամանակ, որևէ միջոց չի խնայի հովիվը, ճշմարիտ հովիվը, հոգևորականը, քահանան, ոչինչ չի խնայի իր համայնքից մեկն ու մեկին, ամենափոքրիկին, ամենակորած մոլորածին, հա, որ երբեք ոչ ձայնն ես լսել, ոչ իրեն մեջտեղ տեսել ես, ուրեմն ճշմարիտ հովիվը ոչինչ չի խնայի այդ մեկին հետ բերելու համար։ Ինչու? Եվ որովհետև այն 99-ը այսպես թե այնպես արդեն քո եկեղեցու մեջ են, իրենք փրկության ճանապարհը բռնել են, ինչ պիտի շահենք, երբ որ միայն մեզ ընդունող լսարաններում քարոզենք։ Սա գրեթե բոլոր քարոզիչների, անկախ նրանից դրանք հոգևորականներ են, աշխարհիկներ են, թե ովքեր են, բոլոր քարոզիչների մի տեսակ հիվանդություններից, առաջնային հիվանդություններից մեկը հետևյալն է. սիրում ենք խոսել այնտեղ, որտեղ որ մեզ պատրաստ են լսել,
Եվ որտեղ մենք պատրաստ են լսել ծափահարություններով, ողջույններով, այնտեղ մենք ասելիք չունենք իրականում։ Այնտեղ մենք անելիք ունենք, որ այդտեղից մարդ չպակասի, բայց մեր գլխավոր անելիքը հայտնվելն է այնտեղ, որտեղ որ մեզ ոչ սիրում են, ոչ էլ սպասում են։ Ոչխարը, որ բռնվել էր գայլերի կողմից կամ ընկել էր ժայռի ծերբից, կախվել էր մի ճյուղից, օրինակի համար, պատկերներ շատ կան այդպիսի։ Այդ ամենահաճելի, ամենացանկալի իրավիճակները չէին դրանք հովվի համար։ Հովվի համար շատ ավելի լավ պիտի լիներ, որ ինքը հարթ հավայրում, հանդարտ խաղ արոտավայրերում իր հոտերը արածեցներ, հետո հանգիստ առողջ փառող գնար տուն, բայց ոչ, այդտեղ դու ոչինչ չես շահում, բայց դու շահում ես, երբ որ կարողանում ես թեկուզ մեկին, որ դժվարության մեջ է, հետ բերել։ Ուրեմն Մաթեոսը մեզ ասում է, որ ավելի շատ ուրախություն կլինի այն մեկի համար, որը որ մոլորված էր ու հետ բերվեց, քան այն 99-ի համար, որ այսպես թե այնպես քո եկեղեցում են, դու ջանք էլ չես թափել, որպեսզի իրենք ամուր մնան այդ եկեղեցում, իրենք այսպես թե այնպես այդ եկեղեցուց են։ Սա օրեն Մաթեոսի ներկայացրածն է, բայց նայեցեք, որ Ղուկասը ապաշխարության մասին է խոսում հատկապես։ Ղուկասը առավել շեշտված քրիստոնեական ընկալման է բերում և հստակ ասում է, եթե այդ կորածներից մեկը դարձի գա, ավելի մեծ ուրախություն է, որովհետև մի հոգի էլ ապաշխարեց։ Ասում եմ ձեզ, որ այսպես ուրախություն կլինի երկնքում մի մեղավորի համար, որն ապաշխարում է, քան 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Մաթեոսը ներկայացնում է եկեղեցու մեջ գտնվողներից մեկի չկորելու մասին կամ կորելու դեպքում շուտ հետ վերադարձնելու մասին, Ղուկասը ներկայացնում է ապաշխարության կարիք ունեցող թերևս երբևէ այդ հոտի անդամ չեղած մեկի ապաշխարելու և այդ եկեղեցու անդամ դառնալու վերաբերյալ, և ասում է ավելի մեծ ուրախություն կլինի, որ չապաշխարած մեկը, Աստծուց հեռու, եկեղեցուց հեռու մեկը ապաշխարի, դարձի գա ու մտնի եկեղեցի, այդ մի հոգու համար ավելի մեծ ցնծություն և ուրախություն կլինի, քան այն 99-ի համար, որ այսպես թե այնպես այնտեղ են, միշտ էլ այնտեղ են։ Ուրեմն Ղուկասի ներկայացրածը ըստ էության ավելի կրոնական, քրիստոնեական, այսպես ասենք, շեշտադրում է պարունակում իր մեջ։ Այստեղ է նաև անթեղված, այսպես ասենք, քրիստոնեական այն պատվիրանը, այն չգրված օրենքը, որ հոգևորականը միշտ իր հոտից դուրս անելիք ունի։ Երբեք չեմ կարող պատկերացնել, որ կլինի դա որևէ աշխարհի քարոզիչ, հայարակելական եկեղեցու կամ այս կամ այն եկեղեցու ներկայացուցիչ, կլինի դա հոգևորական, որը որ քարոզում է, երբեք չեմ պատկերացնել, որ կարողանա սահմանափակվել միայն իրեն տրված համայնքով, միայն իրեն տրված եկեղեցու հավատացյալների շրջանակներով, որովհետև եթե դու եկեղեցուց դուրս այն վայրերում, որտեղ որ նույնիսկ քո ոտքը պետք է չլինի էլ, որտեղ որ հեչ ցանկալի չի, որ դու հայտնվես, եթե դու եկեղեցուց դուրս չես փորձելու մոլորված մարդկանց դարձի բերել, այդ դեպքում ստացվում է, որ դու ընդամենը այն ես անում, ինչ որ պիտի լիներ, նույնիսկ առանց քո իսկ դրած ջանքերի։ Գիշեք մեկ այլ առակ մնասների հետ կապված, երբ որ ներկայացվում է, թե այն մեկը, ում որ տրված էր մեկ մնաս, ինչպես որ ստացել էր, այդպես էլ իր գումարը պահել էր և հետ վերադարձրել այնպես, ինչպես որ ստացել էր, իսկ մյուսները մեկը 5 էր ստացել, տարել, շահարկել էր, աշխատացրել էր, գործի մեջ էր դրել, 10 էր վերադարձրել, մյուսը 2 էր ավել էր բերել, այս մեկը ինքը ինչ ստացել էր, այդ էլ սրբությամբ տարել, պահել, հետ էր բերել, բայց ինչ եղավ, ստացվեց այն, որ Տերը այդ չի ուզում, Աստված մեզանից չի պահանջում մեզ տրվածը պարզապես պահպանել, եթե ինձ տրված եկեղեցական համայնքի ես կարողանամ հովվել, պահպանել ընդամենը, ես դրանով արած կլինեմ այն մինիմումը, ամենաքիչը, որ այսպես թե այնպես պարտավոր էի անել, անարժան, անպիտան ծառայեմ, պիտի անեի, արեցի, բայց ինձանից պահանջվում է այդ եկեղեցում չգտնվող մեկին, այն մեկին, որ պիտի այդտեղ լիներ, բայց այդտեղ չի, բերել եկեղեցի, այնպես անել, որ մի մեղավոր ևս ապաշխարի, իսկ մնացածները, որ եկեղեցու մեջ են, ապաշխարության կարիք չունեն, այսին դարձի գալու ապաշխարության, բնականաբար բոլորս էլ կարիք ունենք մշտապես, բայց խոսքը այստեղ դարձի գալու, հավատքի ճանապարհը բռնելու մասին է, երբ որ ապաշխարություն ասում է ավետարանը, այս հատվածում դա նկատի ունի, նրանք, ովքեր որ արդեն իսկ հավատքի ճանապարհի վրա են, մենք ընդ էլ ուրիշ անելիք ունենք, մենք ընդ էլ այդ մարդկանց
հաստատուն պահելու, իրենց ճանապարհի վրա ամուր պահելու առաքելություն ունենք, բայց դա ամենաքիչն է, որ պիտի անենք, իսկ իրականում մեր խնդիրը դրսում գտնվողներին հետ բերելն է։ Ուրեմն վարձկանները միշտ պասիվ են ես գործում, ոչ վարձկանները շատ ավելի զորավոր կերպով են աշխատում։ Ես մեր երկրում հանգրվանած, ի հայտ եկած բոլոր ավանդավորական շարժումների հովիվներին ես ասում եմ, ես մարդիկ վարձկաններ են, և պատմական տարբեր փաստերով էլ կարող եմ ապացուցել սա։ Վարձկաններ են, երբ որ հավատքի համար, քրիստոնեական կյանքով, կրոնով ապրելու համար մարդկանց գնդակահարում էին, վարձկաններ են, որտեղ այդ ժամանակ իրենք չկային։ Ինչ է, պիտի ասեք, որ 20-րդ դարասկզբին աղաններ գոյություն չունեին, պիտի ասեք, որ Արցախի հերոսամարտի ժամանակ աղաններ չկային, պիտի ասեք, որ խորհրդային շրջանում, երբ որ խաչքարերի առաջ կանգնեցնում էին և հոգևորականներին պարզապես գնդակահարում էին, որովհետև իրենք հոգևորական էին 1930-ականներին, 40-ականներին, ուրեմն պիտի ասեք, որ այս ժամանակ աղանները չկային, նույն Եհովայի վկանները, մորմոնները, տարբեր խարիզմատ շարժումներ և այլ չկային սրանք, անշուշտ կային, բա ուր էին, որովհետև պայմանները լավը չէին, հարմար չէր, կյանքին սպառնացող վտանգ կար, չկային։ Հետո եկան, երբ որ սկսեց նոր անկախ Հայաստանի կյանքը, այսպես ասենք, երրորդ հանրապետության փուլը, բնականաբար պայմաններն ավելի լավն են, վարձկան են, եկել են իրենց գործը անելու, որ պահին, որ օրհասական իրավիճակ ստեղծվի, կյանքի մահու կռիվ լինի, պարզ է, որ վարձկանը իր հոտին չպիտի նայի, որտեղ ի կյանքի իր համար ավելի թանկ է, իսկ նա, որ վարձկան չէ, այլ ճշմարիտ քաջ հովիվ է, ինքը առաջինն է գնալու իր կյանքը զոհելու իր հոտի փրկության համար։ Մենք այդ օրինակները ունենք նույնիսկ ցեղասպանության դրվագների մեջ, թե բազում հոգևորականներ ինչպես իրենց հոտի կողքին կանգնեցին։ Ես մի օրինակ ընդամենը բերեմ, Սմբատ եպիսկոպոս Սաատեթյան, այս մարդը նաև փայլուն աշխատանք ունի ներսես Լամբրոնացու կյանքի և գործունեության վերաբերյալ, ինքը Կարինի, Էրզրումի առաջնորդն էր, և այն օրերին, երբ որ Էրզրումի ժողովրդին անել էին Եդեսիայի ճանապարհով, տանում էին անապատներով, սարերով, ձորերով, սոված ծարավ, նախ ինքը մինչև Աքսորի ճանապարհը ելնելը նամակ է գրում, ինքը այլևս Էրզրումի Կարինի առաջնորդ չէր, արդեն դուրս էր եկել, նամակ է գրում, նախ փորձում է ամեն կերպ կասեցնել այդ ցեղասպան շարժումը, այսպես ասենք, գործունեությունը, բայց երբ որ տեսնում է, որ չի կարողանում, խնդրում է, որ գոնե երկու շաբաթ ուշացնեն, որ ինքը կարողանա գա, հասնի իր համայնքին, և ինչ է անում, գալիս է Սմբատ եպիսկոպոսը, միանում է, ինքը այդ պահին զենք վերցնել չէր կարող, մենք շատ ուրիշ հոգևորականներ ունենք նոր հաճնում, Վանում, Վասպուրականում, տարբեր տեղերում, որտեղ որ զենք վերցրեցին և նաև պաշտպանական մարտերը կազմակերպեցին այդ հոգևորականները, բայց ես հիմա օրինակը ուրիշ եմ բերում, Սմբատ եպիսկոպոս Սաատեթյանը մարտեր կազմակերպել և զենք վերցնել չէր կարող, որտեղ ոչ ոք չկար, մնացել էին 99%-ով կանայք, աղջիկներ, երեխաներ և ծերեր, և ինքը այլ բան չկարողացավ անել, քան այնքան մեծ հավատ, զորավոր հոգու ուժ կարողություն ունենալ էր, որ վերկացավ, եկավ իր հոտի կողքին կանեց, ես գնաց միասին նահատակության, մարդը գիտեր, որ իր ժողովրդին տանում են մորթելու, և ինքը եթե այլ հնար չուներ պաշտպանելու, ինքն էլ գնաց մորթվելու, և ասում են, որ Եդեսիայի գերեզմանոցի մեջ նույնիսկ ինքը և իր հետ մի վարդապետ ու մի սարկավագ են լինում, իրենք ստիպվում են իրենց գերեզմանները փորել, փորում են իրենց գերեզմանները, ապա իրենց աչքերն են հանում, վառում են իրենց մրուքը, մատերն են կտրատում, ամենադաժան ձևով սպանում են և գցում են իրենց իսկ կողմից փորված իրենց գերեզմանների մեջ։ Հիմա ո՞ր վարձկան հովիվը սականի, ո՞ր վարձկան հովիվը իր ժողովրդին պաշտպանելու անկարողության դեպքում կգնա իր ժողովրդի հետ մեռնելու։ Ոչ մի դրսից եկած որևէ շարժում, հոգևոր, կրոնական, չգիտեմ, քաղաքական, մշակութային, ինչական ուզում եք վերցրեք, չի կարող լինել ճշմարիտ, քաջ, այնպես ինչպես որ ներսից, ազգի ծոցից ծնվածն է լինում։ Դա ես էլի եմ ասում, ոչ միայն հոգևոր կյանքի համար եմ ասում, այլ նաև մշակույթի, այլ նաև քաղաքականության բոլոր ասպարեզների մեջ, ինչ որ ժողովրդի ծոցից է ծնվել, ինչ որ մերն է, ազգայինն է, մեր հարազատն է, սա է միայն ճշմարիտն ու քաջը։ Սիրելիներս, այսքանով թերևս ավարտենք այսօրվա մեր հաղորդումը, բոլորիդ
շնորհակալություն ասեմ ուն կնդրելու համար Վեմ ռադիոն առհասարակ եւ մեր հաղորդումները մասնավորապես, ինչպես նաեւ ողջունեմ օնլայն հարթակում համացանցով մեզ հետևողներին։ Աստծո սերը, շնորհներն ու օրհնությունները բոլորիդ հետ լինեն։ Ամեն։ Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ ավետարանի շուրջ հաղորդաշարներ։ Այն ձեզ ներկայացրեց Մարկոս Քահանա Մանգասարյանը։